Յուքոմը և Արմենիա TV-ն ներկայացնում են։ Բարի երեկո, բարի գալուստ ամենաերաժշտական նախագիծ։ Նկատել եք, որ դուք հլը վաչեին եք սպասում, բայց ինչպես ասում է հայտնի կյանքի փիլիսոփա ու մեծ գուրու Բենեդիկտ Մաթևոսյանը, այնինչ մնացել է անցյալում, թող մնա անցյալում։ Պետք է նայել առաջ։ Իսկ առջևում այն նախագիծն է, որը կոչվում է Երգիր Խոհարար ես, թե վառող ես, երկիր թե կարող ես, տնայող ես, թե ծախսող ես, երկիր թե կարող ես, համբերող թե սպասեցնող ես, երկիր թե կարող ես, դատավոր ես, թե դատվող ես, երկիր թե կարող ես, շարժող ես, թե զսպող ես, երկիր թե կարող ես, տիկտոկեր ես, թե ծնող ես, երկիր թե կարող ես, հրմանիչ ես, թե վանող ես, երկիր թե կարող ես, անտարբեր ես, թե խանդող ես, երկիր թե կարող ես, երկիր թե կարող ես, երկիր թե կարող ես, երկիր թե կարող ես, երկիր։ Տեղեկացնենք, որ ընդհանուր եթերաշրջանի արդյունքներով եզրափակիչ հասած եւ հաղթած զույգը իր հանգիստն անցկացնելու է Թունիսում։ Այսօր միմյանց հետ կմրցեն Արթուր Իսրայելյան, Անիտա Ավետիսյան եւ Վլադիմիր Պողոսյան, Լիլիթ Բադանյան զույգերը։ Իսկ հիմա արենային դուրս գալիս հայկական հեռուստասերիալների տիտանները։ Դիմավորեք։ Ձեր ծափարությունները Սոնայսյան դեն ստուդիոյի պրոֆեսյոնալ աղջիկներին, գեղեցկույներին բարձր ծափարենք և Սարի լալայից այսենց մի անգամիցենց հայրեն սիրուն բարկա պլավնի անցնում ենք Սարի աղջիկներին և ոչ միայն այսօր մեզ մոտ հյուր են համանուն սերիալի դերասանները այստեղ ծափերը գնաց
Ու մինչև մեր հյուրերին անցնելը ես ուզում եմ հիշենք մեր գործընկերներին, մեր գործընկերն է շուկայում միշտ տարբերվող ու ցանկացած առիթ ավելի համով դարձնող Chipsela 3D ընկերությունը իր դասական Hello Panda ադի բուդիներով։ Սա նորույթ է հայկական շուկայում, մեծ ամբողջական հատիկներ, բարձր որակ, մատչելի գին եւ ուղակի հրաշալի պատճառ օրը ավելի լավը դարձնելու համար։ Սկանավորեք QR կոդը եւ գրանցվեք, կուտակեք միավորներ ու օգտագործեք այն նշված խանութներում որպես զեղչ։ Hello Panda, մենք էլ քեզ էինք սպասում։ Ու իմիջիայլոց այսօր այստեղ են Հայաստանի ամենաբարձր ռեյտինգով սերիալի դերասանները, դրա համար ես ձեզ հորդորում եմ, որ այսօր էլ մեզ բարձր ռեյտինգ բերեք, այսպես գմփ, այսպես ձենա մեզ պետք։ Մենք միանգամից անցնում ենք առաջին փուլին մրցույթային, որը կոչվում է Դե ասա։ Դե ասա, այս փուլի ընթացքում թիմի մասնակիցներից մեկը կանգնում է այնպես, որ նրան տեսանելի լինեն էկրանին հայտնվող երգիչների կամ խմբերի անունները, իսկ մյուսը կանգնում է նրա դիմաց։ Կանգնած մասնակիցը փորձում է մտաբերել այնպիսի երգ, որը պատկանում է տվյալ երգչին կամ խմբին, երգում է այն։ Զուգահեռաբար մյուս մասնակիցը փորձում է կռահել, թե ում մասին է խոսքը։ Ամեն ճիշտ գուշակված անուն թիմին բերում է մեկ միավոր։ Յուրաքանչյուր մասնակցի տրվում է 60 վայրկյան ժամանակ բացատրելու եւ 60 վայրկյան անունը կռահելու համար։ Վլադիմիրն ու Լիլիթը արդեն այստեղ են, այդ նշանակում է, որ մենք պետք է սկսենք առաջին փուլը, չեք լարվում ընդհանրապես ու հիշեք, ինչ անուն տեսնում եք, հուշում եք մենակ երգելով։ Այդ ինչ ինձ է սովորացեք էլ էդի։ Այս անում ենք, որ ուժեղ ու գնաց մի անգամից ժամանակը 60 վայրկյան է գնաց։ Հայաստանի Իվետամտության։ Գուլյաշալնայա իմպերատրիցա։ Անցանք, մյուսը։ Bailando, bailando. Իսպաներեն ասում է։ Էրիկե Գրեյսը։ Ճիշտ է։ Էլի բայլանդո։ Սիրունես, անհավանական գեղեցկուհի։ Անցանք։ Ուղղակի երկում է իր ավեսի համար, մյուսը։ Раз, два, три, четыре. Սոսո Մավիլաշվիլի։ Լոկա, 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 չեմ ուզում նա։ Չգիտեմ, անցանք։ Մյուսը։ Բանը, shine bright like a diamond, shine bright. Ռիհաննա։ Շնորհավորը իրա։ Շնորհավոր լինի Չէ, չէ, մի րոպե։ Մարտին։ Հարսանիք կազմակերպենք երգես։ Բանը մեր երկի չեն, ավելի Չեմ աշվում, մյուսը։ Բանը, հաջորդը։ Մյուսը։ Աղ չգիտեմ։ Սերը ինչ է, որտեղից նույն է Եսայան։ Այո։ Յանասը խուլիգան։ Չգիտեմ։ Կարանք լսենք ուղղակի, մեկա չենք հաշվելու։ Չգիտեմ։ Գիշերային խուլիգանի երգը ոչ մի միավոր չի բերում, բայց դուք ունեք 5 միավոր Այո, 5 միավոր։ Արտուրը եւ Անիտան այստեղ պատրաստ են, Արտուրը շատ մարտական է տրամադրած։ Ճիշտ հաղորդում ես եկել Արտուր ջան։ Խնդրում եմ, կարանք սկսենք։ Աղաչում եմ։ Давайте. 60 վայրկյան ունեք, բացատրում եք մենակ երգելով։ Ես չեմ հավատում, որ ինքը կլսի, բայց ամեն դեպքում փորձեք գնաց։ Давайте. Հաջորդը։ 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 Լավ երկի մի հատ գոնե մի բան երկի։ Ավայ, Դու տարբերակներ կարաս ասես։ Նիկողը նիցերվի հանգի։ Այսինքն կարաս։ Չէ, ոչ թե պետք է կրկնես, այլ պետք է անուն ասես։ Տես չի խաղա։ Տես չի խաղա։ Այսինքն հաստատ գիտի։ Իր ժամանակը ասես տանգոն բանը։ Տանգոն։ Քամի։ Սարո։ Այո, մյուսը Սարո։ Մյուսը։ Էլի։ Մինա եք, մի րոպե չեմ աշտում։ Դա դաղալ է, ժամանակը վերջանում է։ Հուշեք գոնե ուտելիքով հուշեք։ Հաստատ ուտում ա դրանից։ Բայց տեսար ինչ եղավ։ Շայեղ տեսանք ինչ եղավ, մեկ միավոր, այդ Սարո ոնց եղավ, ուղղակի ասի Սարո պատական եղավ։ Սարո։ Okay, շատ լավ, եկեք ծափանենք մեկ միավոր, քիչ բան չի, այսօրվա դրությամբ։ Սարո։ Այժմ հուշում է Լիլիթը, հուշվում է Վլադիմիրը, մի հատ պետք է ապացուցես, դու ավելի լավ ես, դե ես անեմ էլի, ես անում եմ մի քիչ այդքան լավ չանց նույնիսկ դրա համար։ Էլի 60 վայրկյան, հուշում ենք մենակ երգելով, ժամանակը գնաց։ Անցանք։ Ծարա։ Արդեն։ Հայաստան մոռացիր ապրես։ Բրավո։ Այսի պինայք սաղս։ Չեմ կարա երկեմ մի Լավ էլի։ Լավ էլի։
Իմ աղջիկ շատ չէ Արմո։ հարսանիք է լինել Ասելակ։ Դու մենակ երկի։ Մեկին կարաս բացատրես։ Բանը- Երկուսին չէ մեկին։ Մեկին կարաս Հայ է։ բացատրես։ Սպասի Մեկին։ Մի քրոջը մեկ։ Ինգանուս Արսակյանն։ Չեմ աշվում, մյուսը։ բանը Այտա, այդի բռնել ես մնաց երկը։ Մնաց երկը։ Սպասի Մնաց երկը։ այջում մամնո Էսի նոր երկ ես գրում համար, մյուսը կարաս ասես։ Ասա։ անցանք Վերջի վարկյանն են մի բան գոնե։ Մի բան, այդ խրպոտ ձայնով։ բանը Հլը։ Սպասենք մի երկու օր, բայց ոսկե միավոր ձեզ ես ծափարությունների հետ միասին։ Արտուրը գրքին շատ մարտական տրամադրված պատրաստվել է, դե անցածը հիշում եք ինչ ձև շատ լավ անցավ, որ ինքը մարտական էր, հիմա դու պետք է հուշես արդեն 60 վայրկյանը գնաց։ Սուպեր կարո։ Չէ, պետք է չկարդաս, տենց չէ։ Նայ, ոչ թե գրածը ոչ թե ստուգում ենք դու կարող ես կարդաս թե չէ, այլ ստուգում ենք երգը գիտես թե չէ։ Մյուսը։ Եգոր Կրիդովը։ Okay, մյուսը։ Վերբրեժմանը։ Ահա, okay, մյուսը։ Վիտնի Հյուստոն այն Զգում եք չէ որ դուք արդեն հաղթել եք։ Զգում եք չէ։ Ընկինավոր Ժաննա Ֆրեսկին է։ Շմես ընկինավոր։ Շատ լավ է։ Ժաննա Ֆրիսկին տեսել եք ինը մեջ մյուս երգ։ Սելին Դիոնն է որ։ Որ դերմակ եւ կապն։ Երկումը Տիտանիկը։ Երկումը, մյուսը լավ։ Հիմա փորձի այս երկի ջիվն բացատրել։ Նախճիկ են որ Ադելեր ինքը ջոգում ես, լրիվ նայում չանում ես Ադելոտ է ինքը։ Ադելայիդա ուտոր, արի։ երկիկին եմ իրաց Իշեր իրան։ Շուշան Պետրոսյանն են չաղորդում են որ ասում Ես երթվում եմ, գիտեմ արդեն Վաչեն ինչի է գնացել ես նախագծից։ Կռահել է այս պահը։ Դու խզարել ես Վաշճան։ Դուք վաստակում եք, կարող եք ուշակել մի անգամից քանի միավոր։ 0 միավոր։ Բրավո։ Առաջին փուլից հետո ֆանտաստիկ արդյունքներ գրանցեցին ինձանից աջ կանգնած թիմի անդամները։ 1 միավոր, 1 ամբողջ միավոր ծափարենք եւ իհարկե Վլադիմիրը եւ Լիլիթը 7 միավոր առաջին փուլից հետո, իսկ մենք ասում ենք արդեն մեր երկրորդ փուլին, որը կոչվում է Փոքրերի աշխարհ։ Փոքրերի աշխարհ։ Այս փուլում թիմի մեկ մասնակից պետք է ներշնչի հելիում գազ ու փորձի կատարել ականջակալներում միացված երգերը այնպես, որ դիմացի մասնակիցը կռահի այն։ Յուրաքանչյուր ճիշտ գուշակված երգի դիմաց թիմին կտրվի մեկական միավոր։ Այս փուլի համար յուրաքանչյուր զույգ ունի 90 վայրկյան ժամանակ։ Ես անգամ վախում եմ շարունակել այս հաղորդումը, որովհետև չգիտեմ ինչ է հիմա տեղի ունենալու։ Մենք հասել ենք Փոքրերի աշխարհ փուլին, բայց մինչ այդ պետք է հիշենք մեր գործընկերների մասին։ Մեր հաղորդման գործընկերն է ձեր ժամանակի մասին մտածող ու գնումների գործընթացը առավելագույնս հեշտացնող Supermarket.am-ը։ Պատվիրեք ձեզ անհրաժեշտ ցանկացած ապրանք մատչելի գներով on-line, ստացեք off-line, առանց մի հատ off քաշելու։ Քաշելու ստացեք։ Հենց էդ էլ ասում եմ։ Ու այն էլ անվճար առաքմամբ։ Այո, Supermarket.am-ում առաքումը անվճար է։ Supermarket.am, երբ գնումներ կատարելը պարզ է ու հաճելի։ Supermarket.am-ից գնումները հաճելի է, իսկ ես պային ին վիճակը նախանձելի չէ, մեղմ ասած, ամեն պահ սպասում եմ ցանկացած բանի, բայց պետք է ասեմ, ուրեմն, այժմ ընչում է երգ, դուք պետք է բացատրեք Արտուր ջան, բայց իհարկե դա սենց մեծ ներս անելուց հետո։ Ժամանակը կարաս թողես հետո պահես, ոնց դու ուզես։ 90 վայրկյան բացատրում ես քո թիմակցին, քո թիմակիցը Անիտան է, Անիտան քո դիմացն է, դիմացը սա է։ Գնաց 90 վայրկյանը գնաց։ Գնացի։ Let it be. Նա դու լավ չես Շատ բարձ բացատրում է։ Let it be. Խումբը պետք ասեք, ով է երկում այդ հայտնի լեգենդար երգը։ Դու շաստում ես։ Դա փոխում ենք երգը։ Շաստում ես ասում է։ Սոզան,
Սիրելիս ասիր կգամ Մի գզուր Մյուսը Կարալի Իսուտ մշայզվլի Երշակ Շատ հայտնի երկու է Մեկին մեկ երկում է նույն ձև Մեկվեր դուտուր Ես տամ այդ ցավը տանեմ Ուզում ես մի անետի Ճիշտ է, մյուսը ես տվել եմ դոզան Դոզեն տվել եմ Շխար Իմ սերու արցունքները Սուղակի հորինում է Չէ շատ լավ բացած Երասները Երասանցա Երկում է Մյուսը վերջի երկը Վերջինը Լոնկե ասման Հաշվում եմ Ես հետո վերջում կտան քեզ քո հետ կտանեսում կերքես լորկե 3 միավոր շուտ անջատենք քանի մի հերիքա Մենք բոլորս անհամբեր սպասում ենք որպեսզի լսենք Լիլիթի հելիումաշունչ ձայնը Ձեզ տալիս եմ ես կրկին 90 վայրկյան ժամանակ երաժշտություն լսում ես ակաշտետ մեջ բացատրում ես Վլադին գնաց Բանը, modern talking Մյուսը մի հատ լավ ու տալով Երկի մարզի մա Մի հատ է քաշի Թեկուզ է սիրտս Դումիկյան Շատ քաշի ոնց էր Անամ Այս ֆիլմից է Ով է Նիկոլին ապրես Արտեն Վալտեր հաջորդը Наверное, черные. На-на-на-на-на-на-на-на. Цвет настроения. Լավ քաշի ասա Հոյնար, Լավ, վերջիններն է Я любиться, хочу тебя любиться. Միշա Գալստյան Մի հատ վերջին ասեմ էդ լավ Սա-նա-նա-նայ, ա-նա-նա-նայ, նա-նա-նա-նա-նա-նայ, նա-նա-նա-նա-նա-նա-նա-նա Բարեր չկար? Լավ չկար Կո շատ քաշտիր մի քիչ վերջում 8 միավոր մի հատ ծափարենք մեր զույգին բայց շատ լավ էր ստացում շատ լավ Առաջին երկու փուլերից հետո Արտուրը եւ Անիտան ունեն 4 միավոր Իսկ Վլադը եւ Լիլիթը 15 միավոր Մենք անցնում ենք առաջ ու անցնում ենք մեր ամենածիծաղալու փուլերից մեկին, որը կոչվում է քաշվանք Այ մենք իսկականից այսօր բոլորս քաշվանք Քաշվանք Այս փուլում ամեն թիմից մեկական մասնակից խաղում է մրցակցի հետ Մասնակիցները կապվում են միմյանց, կանգնում կենտրոնում Իսկ նրանց առջև հավասար հեռավորության վրա դրվում են ձայնային կոճակները Միանում է երաժշտությունը Մասնակիցները փորձում են հնարավորինս արագ կռահել, թե ում երգն է այն Մոտենալ եւ սեղմել կոճակը զուգահեռաբար միմյանց իրենց կողմ քաշելով Առաջինը սեղմած ու ճիշտ գուշակած մասնակիցը իր թիմին բերում է 1 միավոր Դե ինչ նախքան երաժշտական քաշքշուկը սկսել է, ես ուզում եմ ասել, որ մեր համով հոտով հաղորդման գործընկերն են նույն չափ ու մի բան էլ ավելի համով հոտով Ջան բուրգերը, թարմագույն մթերքներ, հյութեղ, ամեն կծից հալվող ջրային բուրգերներ ու անընդհատ վերադառնալու ցանկություն։ Էլ չեմ ասում, որ տեղում պատրաստվող պանիրը, սոուսներն ու հացը լրիվ կփոխեն իրական բուրգերի մասին ձեր պատկերացումները։ Ջան բուրգեր, ջան ենք ասում, ջան ենք ուտում։ Ուզգում ենք երջանկության համը, մի տեսակ ես է սովածացա, բայց դրա ժամանակը չի, որովհետև կանացի քաշքշուկա լինելու մի քանի վայրկյան անց պատրաստ եք։ Երաժշտությունը սկսում է ու դուք Մի վարկյան գորալով չի, մի վարկյան
Ասա։ Ալլա Պուգաչովա։ Բրավո։ Դες ինչ լավ սիրուն ստացվեց, նա այսպես հանգիստ սիրուն ձևի։ Շատ լավ էր, հիմա ժամանակն է ռևանշի։ Հաջորդ երկտամյանում գնաց։ Մի վարկյան։ Ով է։ Ալլա Լևոնյան։ Ճիշտ է, այս ռևանշ է։ Շատ լավ է։ Երրորդ երկնամյանում հենց հիմա գնաց։ Էսի չէ, էսի լուրջա, էսի լուրջա։ Մի վարկյանի։ Չանում, դու էսի կարաս մեր։ Մի վարկյան։ Արտուր ջան, նստի, վերջ, բոլորի տանջակները վերջացավ, Արտուրը մի վարկյան, վերջան մենամերգը, մի վարկյան, վերջ, ծափարություններ, մենամերգը Արտուրի ավարտվեց, ով էր երգում։ Պիոս։ Այսքանից հետո հլու ասեի չես խալել։ Մյուս երկն է հիմա միանում, մյուս երկը ուշադրություն, այս անգամ մենակ աղջիկներն են պայքարում, կողքից օգնություն, դաղալ բան չգնաց։ Տորո։ Չէ, ինքը սխմել է արդեն։ Կարաս չսպանես Անիտային, սխմել է արդեն, մի վարկյան։ Ոչ, Հախվերդյան։ Մի վարկյան։ Ռուբեն Հախվերդյան։ Ոչ մեկին, ժողովուրդ։ Ոչ մեկին, որովհետև ֆորշը չէր կներեց, ինչքան էլ դու հաշեցի արջինը, բայց ֆորշը չէր։ Վերջին երկնամյանում ուշադրություն, լարված պայքարա, գնաց։ Ինչ։ Մելաց է։ Վալերի մելաց է ճիշտ է, մի հատ ծափարություններ։ Մի հատ Արտուրին մի հատ է ծափարենք, կարող է այս ծափարից հետո ամեն դեպքում նստի։ Մի հատ է ծափարենք, կարող է մարդես մեկ է տեսար նստի։ Արտուր ջան, 1000 անգամ կներես, կանանք, չէ՞ շարունակենք։ Շատ լավ, պատրաստ են արդեն մեր մյուս մրցակիցները, զգում եք իզև են պատրաստված, Արտուր ջան, մի հատ տեղեկություն, մարդկային կյանքը կարևոր բան է։ Երաժշտությունը գնաց։ Տարերի խոքիցին կախես բարեն բարում է պատերը մեծ է բարում է շարում է սարքան արես բարավոլ է պատերում է բարերը ինք ես տեցին որ ապրել է պայի անցարի թել է հետ բարի մեջ կակում Մի վարկյան, չէ մի վարկյան Են մարդնա Սխալ էր, Արամ են Պետրի Մի քիչ սխալ ասեցիր Ժողովուրդ մյուսը լավ, ուշադրություն, մի վարկյան ուշադրություն Երաժշտությունը գնում է նորեն Քաշում Երաժշտությունը գնաց Ты, как судьба моя, неизбежна Սխմելա, մի վարկյան ով էր Այա Մարտիրոսյան Մայա Այա Մարտիրոսյան ճիշտ էր պատասխանը Այս ես մարտական տեսքի արի Արտուր ջան, բա, ես պարտուտար ես մի միավորը Մի վարկյան, կանգնում ենք մեջտեղը, մի վարկյան, կանգնում ենք երրորդ երգը, գնաց Ով էր երկում? Ես մարդն եմ, տավերը իլալլա, երկում Ճիշտ է Այս շատ ճիշտ է Այս ձև միշտ, այս ձև շատ պարզ ասեցի վետամուկության դուք չհասկացաք Մյուս երկը, մի հատ շունչ, մի հատ շունչ կաշենք Սպասենք, չկա տես բան Երկը գնաց
Արդեն պարային է քաշում տանում։ Մի վարկյան, ով էր երգում։ Մի վարկյան։ Լեբետա։ Չէ, Իվետան չի, չէ։ Իվետան չէ։ Իվետան չի։ Իվետան չէ։ Իվետան չէր։ Չէ։ Իվետանը։ Ջենիֆեր Լոպեսն էր, մոտ էր էլի, բայց Ջենիֆեր Լոպեսն էր։ Վերջին երկնա, հավաքում ենք ուժերը, կենտրոնանում ենք։ Մի քիչ էս կողմից ենք սկսում, կենտրոն չի։ Մի քիչ Արտուր ջան, որ շատ խնդրեմ մի քիչ կրած ես կամ։ Որ շատ խնդրեմ մի քիչ։ Ժամանակը ու երգը միացավ։ Please don't stop the music. Please don't stop the music. Մի վարկյան, ես մոտավոր գուշակում եմ ինչ ասելու, բայց ամեն դեպքում ով էր երգում։ Դա աղջիկ է երգում։ Ճիշտ է, Ռիաննա, մաքուր ասես, որ Ռիաննան է, եկեք ծափարենք, շատ բարձր ծափարենք, ես զար եմ փուլեր։ Առաջին 3 փուլերից հետո Արտուրը և Անիտան ունեն 10 միավոր, իսկ Վլադը և Լիլիթը 19 միավոր, բայց դերևս ամեն ինչ արջևում է, դուք էլ տենց արխային մի ընգեք։ Մենք ասում ենք առաջ, ասում ենք մեր վերջին մրցութային փուլին, ամենաբառից բուն իմաստով ջրիկ մրցութային փուլին, որը կոչվում է երաժշտական ջրցան։ Երաժշտական ջրցան։ Այս փուլում մասնակիցները հերթականությամբ կկատարեն որևէ երգ, էկրանին տեսնելով երգի բառերը, որոնք տեղ-տեղ բաց են թողնված։ Նրանք պետք է փորձեն շարունակել երգել, վերհիշելով բաց թողնված բառերը։ Սխալվելու դեպքում մասնակցի թիմակիցը կստանա երաժշտական սառը ցնցուղ, իսկ յուրաքանչյուր սխալվելու դեպքում թիմի ընդհանուր միավորները կպակասեն 1-ով։ Մենք հասել ենք երաժշտական ջրցանին, բայց նախքան ցայվելը մենք պետք է հիշենք մեր գործընկերներին, հաղորդման գործընկերն է հայկական շուկայում նորություն հանդիսացող Rare Waters-ը, ջուր, որի շշալցման համար կիրառվել է բոլորովին այլ մոտեցում։ Ջրի հավաքումը կատարվում է բնական կերպով, պահպանելով վեհաշուք, ակնալեռ և անապակ լեռների խորքից եկող մաքրությունն ու թարմությունը։ Իդեպ Rare-ը աչքի է ընկնում նաև իր նորավոճ ու բացառիկ դիզայնով, շնորհակալություն մեր գործընկերոջը։ Պատրաստ ես Լիլիթ ջան, ճիշտ պատրաստ ես Վլադ ջան։ Դե դու կարաս միտումնավորել իրան ջրես իդեպ, երաժշտությունը միացավ, դու ինձ հասկացար, գնաց։ Chuma, mera y con que
Լիլիթ ջան, որ մտնում ես մարդու բաղնիկ, մի հատ դուրը ծեցի, մարդը լողանում ա, մտել ես մեր այգում կերչիլին, որ ապնում ես։ Դու էր կանչը, լավ, վсё։ Ամեն ինչ փող համաձայնությամբ ա եղել ու հատուկ մի անգամ ջրվելու համար ընդամենը -1 բալ ձեզ ծափար։ Սիրելի հեռուստադիտողներ, սկզբում երգում է Անիտան, որովհետև հետո Անիտա ջան կարող ա դու էլ կյանքում չկարողանաս երգես։ Երաժշտությունը գնաց։ Բաղնիքդ անուշ, ամբողջ Armenia TV հեռուստատողները ձեզ ասում են Արթուր ջան։ Ահա, վերջ։ -9 միավոր, շուտ անջատեք քանի։ Այստեղ են արդեն Վլադը եւ Լիլիթը, այս անգամ արդեն Լիլիթն է թրջվելու ու ես վստահ եմ մի քանի վայրկյան հետո Լիլիթը թարմանալու է, բայց մինչև քո թարմանալը ես մի հատ բոլորիս թարմացնեմ ու հիշեցնեմ, որ մեր եթերաշրջանի լավագույն արդյունք ցույց տված մասնակիցները մեկնելու են Թունիս, իսկ նրանց դեպի Թունիս ուղևորությունը իրականացնելու է Անրիվա տուրօպերատորը, որը հունիսի 25-ից սկսած յուրաքանչյուր ուրբաթ կիրականացնի ուղիղ չվերթներ Նուվելեյր ավիաընկերությամբ դեպի Թունիս։ Հիշեցնեմ նաև, որ Անրիվա տուրօպերատորը Air Cairo ավիաընկերության հետ միասին 4 տարի շարունակ իրականացնում է թռիչքներ դեպի Արևոտ Շարմ էլ Շեյխ եւ Հուրգադա։ Էկրանին նշված կայք էջ այցելելով դուք ինքներդ առանց տանից դուրս գալու կարող եք կազմակերպել ձեր հանգիստը Եգիպտոսում եւ Թունիսում ցանկացած տիպի բանկային քարտով։ Դե ինչ, շտապեք վայելել ձեր հանգիստը կարմիր եւ միջերկրական ծովերի ափերին, որը ձեզ խոստանում է շուկայում 11 տարվա վստահություն ձեռք բերած Անրիվա տուրօպերատորը։ Ստեց ափերը մեր գործընկերոջը։ Ես գիտեմ, որ դու չես համբերում վրեժը լուծելու, ձեն չեմ անում։ Երաժշտությունը գնաց։ Ախ, ինչ դժվար է բաժանման պահին,
պատճառ դարձավ սրտիս վերքերին Ախ այդ սիրելը շատ դժվար բան է Սիրող տղայի հոգին կհանե Երդվում եմ երբեք չեմ սիրի կյանքում Որպեսի բուժեմ ծավեն իմ հոգու Կանգնիր կյանքի կարուսել Սիրով կարոտից այս երդն եմ հյուսել Դեժմ տան բախտիմ խրոված Թող որ հադարդի հոգիս մոլորված Թող որ հադարդի հոգիս մոլորված Թող որ հադարդի հոգիս մոլորված Այո Բայց թեթերի մեջ կարաս Տարապում եմ ես Սիրացարիս եմ տենչում խենթի պես Նույնիսկ ուզում եմ տեսնել երազում Բայց նրա մասին երազ չեմ տեսնում Ախ ընչուսերս տարած դարձավ Հույս երազ Կապես եմ եցել կյանքում վիսուցավ Ասվածախի մինչու ճահել հոգիս Պիտի տարապի ու տանջվի կրկին Կանգնիր կյանքի կարուսել Սիրո կարոտից այս երդն եմ հյուսել Դեժմ տա բախտիմ խրոված Թող որ հադարդի հոգիս մոլորված Թող որ հադարդվի հոգիս մոլորված Թող որ հադարդվի հոգիս մոլորված Այո Բրավո, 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 սես մի թեթև լվացվեց ընդամենը Լիլիթը ու կրկին -1 հավասար սենց իրար ոնց որ ջրեցիք Ես Անիտային ընդհանրապես չեմ նախանձում, ընդհանրապես Արտուր ջան պատրաստ ես Ոնց էր պատրաստը, մի հատ իրար հետ Հետո ոտովը Վերջ, պատրաստ արդեն երաժշտությունը գնաց Խոստացեին երանի Գնաց Վարանում է կովերջի Արտադեն է կյանքոսի Նայ Վերեմին է հանիրա Խոստացեցիր կյանքայի Վարը խոսքերով կովերջի Ուրեմին է կյանքոսի
Արտո Թունջբոյաջան ունի կոնկուրենտ այդեմս Արտուրի խորտակեցիր ես քաչալ արևոտ մերն այո խորտակեցիր իրականում Անիտային ես էլ ուզում եմ խորտակեմ իմ կոկորտը ռեյր ջրով որովհետև առանց այս ջրի աննար եմ շարունակելու շատ -10 միավոր եկեք ծափարեք Մինչև մեր խաղի արդյունքները ամփոփելը, չնայած էլ ինչ ամփոփենք, ամփոփված բրծած ենք այսօր, ժամանակն է, որ ես մեր գործընկերների կողմից ձեզ նվերներ ազնեմ 3D Hello Panda-ի կողմից, այս նվերները ձեզ, որ հանկարծ չասեք եկան, մեզ ջրեցին, ոչ մի ուրիշ բան չեղավ, SSTS ու բնականաբար մեր մյուս գործընկերոջ կողմից ռեյր ջրերը, ահա այստեղ դրված են, սա նույնպես ձերն է և այժմ ժամանակն է, որ ես ամփոփեմ այսօրվա հաշիվը ուշադրություն Արտուրը և Անիտան հավաքում են -9 միավոր, իսկ Վլադը և Լիլիթը 17 միավոր այդ նշանակում որ մենք սուպեր խաղում տանջելու ենք Վլադին և Լիլիթին վարքյաններ անց հենց այստեղ Սուպեր խաղ Այս փուլի կանոնները շատ պարզ են, չդադարել երգել, ինչ էլ քեզ հետ պատահի։ Խաղում են երկու մասնակիցներն էլ հերթականությամբ փորձելով առանց դադարի կատարել երգի իրենց հատվածը։ Եթե նրանցից յուրաքանչյուրին հաջողվում է հաղթահարել իրեն բաժին հասած մասը, նրան տրվում է 10 միավոր։ Այսինքն այս փորձության ավարտին թիմը կարող է վաստակել 20 միավոր։ Թե ինչ արդեն մեզ է միացել հայկական ֆոկուսնիկների էնդեմիկ տեսակ նահապետը իր ողջ աճպարարական հմայքով ժամանակն է արդեն հասնել սուպեր խաղին, բայց մինչ այդ ես պետք է կրկին ասեմ, որ մեր գործընկերն է հայկական շուկայում նորություն հանդիսացող Rare Waters-ը, ջուր, որի շշալցման համար կիրառվել է բոլորովին այլ մոտեցում։ Ջրի հավաքումը կատարվում է բնական կերպով, պահպանելով վեհաշուկ ակնալեռ և անապակ լեռների խորքից եկող մաքրությունն ու թարմությունը։ Իդեպ Rare-ը նաև աչքի է ընկնում իր նորաոճ և բացառիկ դիզայնով, շնորհակալություն մեր գործընկերոջը, իսկ սուպեր խաղի կանոնները ընդամենը մեկն են, չդադարել երգել, ինչ էլ որ լինի ձեզ հետ։ Հիշում ենք մրցանակը, Թունիսը, Սառնանի վրի մագնիսները, բան ամեն ինչ հիշում ենք, երաժշտությունը գնաց։ Սով գիշերը, մեկն ինձ հիշել է, նա ինձ ուշել է, անհուշելին, նա իմ հույսը, անհարհատուսը, նա իմ լույսը, մոտ գիշերին, նա իմ հույսը, անտարակուսը, նա իմ լույսը, մոտ գիշերին, Նա ով եկել էր, կյանքս բեկել էր, բախտս թեքել էր ինքն իր բախտին, բայց արդեն ուշ է, երեկն ուշ է նավթեն, բայց արդեն ուշ է, երեկն ուշ է, ես գիշերին, Ներսարի, ինչ ես գանգնել, ինչ ես հիմար ժպիտով կարասել, սա Երևանն է, այստեղ դու տանն ես, ուր կես սպասում են, դեր կես գիշերին, ուր կամ սիրում են, կամ և իշեցում են, արիշերին, Ներսարի, ինչ ես գանգնել, ինչ ես հիմաժվիտով կարասել, սա քո փողոցն է, կյանքի դպրոցն է, ուր քեզ հիշում են դեռ չեն մոռացել, սա քո փողոցն է, կյանքի դպրոցն է, ուր քեզ հիշում են դեռ չեն մոռացել Ով գիշեր է,
Մեկնիսույսել է, նայիցուսել է, ադիսելին, վարահայտ պատելուս է, սուսակ մզուս է, սերը կնկուս է, կեզ իսելին, վարահայտ մզուս է, սերը կնկուս է, կեզ իսելին. Մեր տաղավարը կրկին մխտրված է, այդ նշանակում է, որ մենք պետք է ծափարենք մեր սուպեր խաղի մասնակիցներին ու շադրություն 20 միավոր ձեզ մաքսիմում միավորներն ենք տալիս ձեզ տալիս ենք նաև սուպերմարկետ կետեմի կողմից այս հրաշալի ընծաներ ու այս բարձր ծափարությունները եւս մեկ անգամ իսկ հասկանալու համար թե էլ ում համարձակությունն է հերիքել գալու մեր տաղավար ու ում վախտն ենք չափելու հաջորդ շաբաթ, պետքա պարզապես հաջորդ շաբաթ նույն ժամին միանալ Armenia TV-ին, որպեսզի դիտենք մի նախագիծ, որը կոչվում է Երկիր Մեծայի չես կանգնել, ինչ ես հիմար շպիտով